Ինչ բախում պիտի լինի։ Մի քանի խուլիգան պիտի գան, սատրեն դուրս եւ այլն։ Այսօր կառավարությունը այնտեղ է, եւ ուր որ կառավարությունն է, այնտեղ կարգ կանոն անպայման կլինի։ Ոչ մի բախում էլ չի լինի, ինչ բախում պիտի լինի։ Եթե իրենք այդքան սրբապիղծ են, որ պիտի գան պատարագը խանգարեն եւ բախում ստեղծեն, թող գան, ավելի խայտառակ կանեն, իրենք ավելի խայտառակ կլինեն։ Էլի եմ ասում, խոսում են, խայտառակ են լինում, մի քայլ են անում, մի քիչ լուրջ մնացեք էլի, մի քիչ լռեք, կարող է ձեր լռությունը ինչ որ մի իմաստով բացատրվի, բայց երբ որ խոսում եք, դուք խայտառակվում եք։ Հետո ինչ, ուր եք ուզում տանել եկեղեցին, ուր։ Այսօր օրինակի համար համացանցում է, ով որ գնում է Տեր Արամից հաղորդություն ստանա, ինքը զրկվելու է հայ առաքելական եկեղեցու զաւակների։ Էս ինչ խայտառակություն է։ Էս ինչ խայտառակություն է։ Ո՞ր պատարագը ավելի սուրբ է, արդարի պատարագը, թե ձեզ նման սրբապիղծների պատարագը։ Չափ սահման ունի, ամեն ինչը չափ սահման ունի, բայց իրենք անցկացրին բոլոր չափեր ու սահմաններ անցան, բոլոր։